Երևանում այսօր գործում է 15 գրախանութ։ 60-ականներից իրացվող պետական քաղաքականության շնորհիվ Խորհրդային Միության վերջին տարիներին Երևանում գործում էր շուրջ 75 գրախանութ։ Անկախության տարիներին հանրային տարածքների նշանակությունը հետզհետե փոխվեց։ Խորհրդային տարիներին ընդունված չէր գրախանութներին անվանում տալ։ Դրանք պարզապես համարակալում էին թիվ 5, թիվ 27, թիվ 1 և այլն։ Բավականին ուշ միտում նկատվեց գրախանութներն անվանել հայտնի գրողների անունով. Հովհաննես Շիրազի անվան նախկին թիվ 54 գրախանութ։ Այսօր ցանկանում եմ ձեզ ներկայացնել գերմանացի ժամանակակից կին գրող Յուլիա Ֆրանկի միջօրեի տիկինը Վեպը։ Վեպը գրվել է 2007 թվականին և արժանացել է գերմանական գրքի մրցանակին, որը հիմնվել է 2005 թվականից Ֆրանկֆուրտի գրքի տոնավաճառի շրջանակներում։ Մեկ տարվա ընթացքում գրքից վաճառվել է 1 միլիոն օրինակ։ Հեղինակը հայտնի է որպես գրող իր առաջին վեպից սկսած 1997 թվականին լույս տեսած և դրանից հետո նա գրական մեծ հաջողություններ է ունեցել հասարակության լայն շրջանակներում։ Գրողը մեկ անգամ ևս ուզում է ապացուցել, որ մասնագիտությունը, որ ի սկզբանե համարվել է տղամարդու մասնագիտություն, այլևս կոտրել է այդ կարծրատիպը և այժմ գրողի մասնագիտությունը երկու սերերի համար հավասար է։ Նրա ոճը համեմատում են Գյունտեր Գրասի ոճին։ Վեպը ուրեմն մեծ բավականին լայն ժամանակահատված է ընդգրկում երկու համաշխարհային պատերազմները և պատմվում է Հելենա Բյորզեշի տեսանկյունից։ Հելենա Բյորզեշը ծնվել է 1907 թվականին Գերմանիայի Բաուցեն քաղաքում։ Հելենա Բյորզեշի մանկությունը անցնում է այդ քաղաքում և հայրը առաջին համաշխարհային պատերազմին մասնակցելուց հետո վիրավոր վերադառնում է Թուն և մահանում է։ Մայրը, որը ազգությամբ հրեա է, չի զբաղվում երեխաների դասերակությամբ և նրանք հեռանում են մորից, մեկնում են Բեռլին մեծ հույսերով, որ այնտեղ կարող է բժշկություն սովորել։ Հելենան բախվում է մեծ դժվարությունների և աշխատում է դեղատանը որպես բուժքույր։ Այս ընթացքում ապրում է իր առաջին սերը երիտասարդ ուսանողի հետ, դա նույնպես նրան մեծ հույսեր է տալիս կյանքի հանդեպ։ Ցավոք, այդ սերը ավարտվում է դժբախտ պատահարով, նշանադրությունից կարճ ժամանակ առաջ նրա ընկերը մահանում է։ Կարծրանում է կարծես թե նրա սիրտը, քարանում է նա, բայց չի ուզում ինքնասպանություն գործել, որովհետև կարծում է, որ ապրելով ինքը իր մեջ ապրեցնում է նաև այդ տղային։ 1933 թվականին նացիստական ռեժիմի սկզբնավորումից հետո նա ծանոթանում է երիտասարդ ինժեներ Վիլհելմի հետ, որը նրա համար ապահովում է կեղծ փաստաթղթեր։ Եվ այդ կեղծ փաստաթղթերը նրան իրավունք են տալիս, որպեսզի նա ապրի Գերմանիայում։ Սրանով նա կեղծում է իր ինքնությունը և սկսում է լռել, ոչ ոքի հետ չի շփվում որպես մարդ նոր անունով, նույնիսկ նրա տղան, որը ծնվում է այդ ամուսնությունից, մորը գիտի այդ կեղծ անունով։ Այդ դեպքերը հոգեպես այնքան ծանր ազդեցություն են ունենում նրա վրա, որ նա որոշում է 1945 թվականին պատերազմի ավարտից հետո որդուց հրաժարվել և նա որդուն թողնում է կայարանում մենակ, մտածելով, որ որդին ավելի հոգեկան մեծ ջերմություն կստանա օտար մարդկանց մոտ, քան թե իր մոտ։ Այսպես էլ ավարտվում է Վեպը։